Garen Arturi Balayan, capitan. Ծնվել է 1993 թվականին, Վայոց ձորի մարզի Ջերմուկ քաղաքում, ունի մեկ դուստր. 2018 թվականից ծառայել է Խնձորեսկում, եղել է տանկային վաշտի հրամանատար. Վերադառնալով Կովկաս 2020 զորավարժություններից անմիջապես մեկնել է ջրականի առաջնակից. 4 տանկիստների հետ միասին մի ամբողջ գումար տակ դուրս է բերել շրջապակումից. Չենթարկվելով նահանջ հրամանին, 4 սպաներով չեն լքել մարտական դիրքը, զոհվելով քաջաբար, հոկտեմբերի 15-ին։